44-օրյա պատերազմը ամեն ինչ խմբագրեց, տեղահանեց, զրկեց տուն ու տեղից, տարիների Արարածը խլեց հազարավոր արցախցիներից։ Ոմանք կոտրվեցին, շատերը սակայն ամեն ինչ զրոյից սկսել փորձեցին, կատարելագործվելով, հղկվելով ու ապրեցնելով իրենց բախտակիցներին։ Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնն էլ այդ ուղենիշով է առաջնորդվել։ Պատերազմից հետո Ստեփանակերտում վերաբացվել ու իր արվեստով կրկին մի հարկի տակ է համախմբել շատ հադրութիների։ Երբ դեռ Հադրութում էինք, ես հաճախում էի որպես աշակերտ փոքր տարիքից, արդեն 16 տարեկան հասակում մեր պարոսոցը գնաց Ֆիզաձակուրտ եւ իմ առաջադիմությունների համար ընտրեցին որպես պարուսուց, արդեն 1 տարի աշխատեցի այնտեղ որպես պարուսուց, իսկ հետո Ֆիզաձակուրտից վերադարձավ մեր ուսուցչուհին, որպես աշակերտ էի հաճախում։ Երեխաները սիրով էին հաճախում Պարի խմբակ, քանի որ մենք շատ սիրում ենք մեր կենտրոնը եւ միշտ ուզում ենք ներկա գտնվել բոլոր դասերին։ Պարի հետ համատեղ գնում ենք ուլունքագործության, գոբելենի, նկարչության եւ կարուձեւի դասերին։ Հադրութում հիմնականում պարում ենք բոլոր տեսակի պարերը, ինչպես նաեւ ազգագրական, ժողովրդական, ժամանակակից պարեր նույնպես պարում ենք։ 20 թվականի պատերազմից հետո Իրինա Ագանեսովնան եկավ, այստեղ արդեն բացեց կենտրոնը, հետո երևի 1 կամ 2 ամիս հետո ես վերադարձա ու արդեն սկսեցի աշխատել մեր կենտրոնում որպես պարուսուց։ Պարի դասընթացները իհարկե հաջողվեց վերսկսել, իսկ որպեսզի պարապմունքներն անցկացվեն ինչպես պահանջվում է, համապատասխան հանդարձանքով ու սարքավորումներով հավելյալ աջակցություն էր անհրաժեշտ։ Քանի որ մենք թողել ենք այն ամեն ինչ այնտեղ Հադրութում, մեզ պետք էր ամեն ինչ զրոյից հավաքել, պետք էին առաջնահերթ շորեր, որպեսզի երեխաները կարողանային մասնակցել համերգներին, ինչպես նաև պետք էր սարքավորումները։ Սարքավորման համար օգնեց Արցախի Երևանում գործող օպերատիվ շտաբը, իսկ շորերը արդեն կարեցին մեր Մարտոնում գործող նորաստեղծ կարի ֆաբրիկան։ Կարելի ասել, որ երեխաների համար սա ինչ որ մի զբաղմունք է, երեխաների համար սա Հադրութի մի մասնիկ է, եւ իրենք սիրով են հաճախում ու իրենց ժամանակը սիրով են տրամադրում Պարին։ Պարի ընթացքում երեխաները շատ են հիշում Հադրութի ստրվակներ, ինչու՞ չէ, նաեւ վիդեոհոլովակներ են բերում, ցույց են տալիս մեր անցած դասերը, որտեղ ես ինքս դեռ փոքր էի եւ իրենց հետ հավասար պարում էի։ Արեկան 4 տարեկանից էր հաճախում ստեղծագործական կենտրոն դեռևս Հադրութում։ Հիմա պատմում է ամենաշատը ուսուցչուհուն է հիշում ու կարոտում, ով այժմ Հայաստանի Հանրապետությունում է աշխատում։ Պատերազմից հետո մենք վերադարձանք Արցախ, քաղաք Ստեփանակերտ, և մեզ դպրոցում հայտարարեցին, որ նորից Ստեփանակերտ քաղաքում բացվել է Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը, և ասացին, որ մեր պարոսույցը կլինի ընկեր Մարիամը։ Ես միանգամից հաճախեցի այստեղի Պարի խմբակը, բայց նաև հաճախում եմ տիկնիկային թատրոն։ Երբ ես վերադարձա Ստեփանակերտ, դա նույն իմ հայրենիքն է, ուղղակի ես չեմ գտնվում հենց իմ ծննդավայրում, հենց կոնկրետ Հադրութում։ Ես չունեմ այն զգացողությունները, որ ունեի Հադրութում։ Հիշում եմ Հադրութից, որ միշտ մասնակցում էինք մրցույթների և միշտ հաղթանակով էինք վերադառնում Հադրութ։ Հիմնականում գալիս էինք Ստեփանակերտ, նաև հաճախում էինք, գնում էինք Երևան։ Ես այնտեղ շատ հիշողություններ ունեմ, որը չեմ կարող երբեք մոռանալ, ամբողջ կյանքումս կհիշեմ, և ինձ այստեղ չի հերիքում այնտեղի ջերմությունը։ Հադրութը իմ համար շատ կարևոր է, և ես երբեք այն չեմ մոռանա, և եթե կյանքի գնով էլ լինի, ես Հադրութը կվերադարձնեմ։ Շուշանը կենտրոնի նկարչության մասնագետն է, Քարին տակից է տեղահանվել, հիմա էլ աշակերտների հետ կորցրած խաչքարերն ու դռներն է վրցնում, մի օր կրկին տեսնելու և փակված դռները վերաբացելու հույսով։ Մեծամասնությունը Հադրութից են մասնակիցները, և Հադրութի, Շուշից, և բոլորս էլ թողել ենք մեր տները, մեր մշակութային բոլոր կենտրոնները, մեր խաչքարները, դռները, որոնք մեզ նշանակություն ունեն մշակույթի համար։ Մենք որոշեցինք այդ ամենը պահպանել և ցույց տալ, որ դրանք եղել են հենց մերը։ Իմ նկարում կոնկրետ Հադրութի խաչքարներից է, իսկ երեխաներն էլ հիմա դռներն են նկարում, Ալեքսը հիմա Շուշի դուռն է նկարում, իսկ մնացածները Հադրութի դռներն են նկարում։
Ինստումը մենք պետք է մեր սերումներին ցույց տանք նաև մեր մշակույթը, որպեսզի նրանք իմանան, թե ինչ է եղել մեզ, ինչ են կործրել և դա պահպանեն, ինչպես մեկ ենք պահպանել, այնպես էլ մեր ապագա սերումները պահպանեն։ Այս օրերին Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը գորգագործության մրցույթի է նախապատրաստվում։ Ուսուցչուհին Կարինեն պատմում է, որ օրական մի քանի ժամ գործում են, որպեսզի գորգը սեպտեմբերին պատրաստ լինի։ Պիտի ներկայացնեն գորգը, որը շատ հին է։ Առաջին անգամ երևի գործվել է մեծ թաղլարում 1850 թվականին։ Այս բլոկադայի շրջանում շատ մեծ դժվարությամբ թելերը Երևանից բերել ենք։ Մեզ օգնել է հանգույցի հիմնադրամը ու Ֆրանսիայի Վիեն քաղաքի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի տնօրինությունը։ Իրանց միջնորդությամբ, իրանց օգնությամբ մենք ձեռք ենք բերել թելերը։ Ամեն ինչ սկսեցինք զրոյից, ստեղծեցինք մերը, որպեսզի կարանք մենք էլ ստեղծենք, մենք էլ ստեղծագործենք ու ունենանք մերը։ Ազգայինը պահպանելը հիմա շատ կարևոր է, քանի որ թշնամին 4 կողմից վերջը մերը ուզում է գravel, իրանով անել։ Դրա համար մենք նորից հին անցած դարի գորգ ենք սկսել, որպեսզի նորից հինը առաջ բերենք ու ապացուցենք, որ մերն է, հայկականը։ Կենտրոնում արդեն 5 ամիս է նաև կավագործության խմբակն է գործում։ Ֆրանսիայի Վիեն քաղաքի մշակույթի կենտրոնի տնօրինությունը նվիրաբերել է կավագործության անիվ, վերջինս շրջափակման պատճառով Ստեփանակեր տեղափոխել չի հաջողվում։ Չնայած շարունակվող փորձություններին, պատերազմ այժմ էլ շրջափակում Արցախում չեն հուսահատվում։ Շարունակում են քարը քարին դնել, ուղիներ փնտրել, պատուհասած նոր փորձությունները հաղթահարելու պատրաստակամությամբ և վաղվա լուսավոր օրվա գալուստի սպասումով։